Անի տեղ չդնես։ Իսկ Փաշինյանը ինչի՞ է ձգտում անդադար շտապեցնելով այդ խաղաղության համաձայն։ Որտեղ Փաշինյանին Լիլիջան բերել են իշխանության, որպեսի հանձնի Արցախը։ Պատերազմով կհանձնի, քաոսով կհանձնի, գորալով կհանձնի, երկելով կհանձնի, հայնասիրական կոչեր անելով կհանձնի, հաղթելու ենք ասելով կհանձնի, դա երկրորդական է սցենարիստների համար։ 18 թվականին Նիկոլ Փաշինյանը բերվել է իշխանության, Արցախը հանձնելու և Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը դեպի Թուրքիա փոխելու համար, կոնկրետ ասում եմ, դեպի Թուրքիա, եթե նախկինում ասում էի դեպի արևմուտ, ոչ, դեպի Թուրքիա։ Արցախը հանձնել նաև ապրեք ասում դրեմ, կարող է իրանք հանգիստ ապրում են, որ կարող ասի Արցախ ապրենք, հանձնենք, հանգիստ ապրենք, կարա գնա Բաքվի կենտրոնում էլ, Ստամբուլի կենտրոնում էլ ապրի, ինչ իմանա։ Ինձ իրանց տրամաբանությունը անհասկանալի է, և ես չեմ էլ ուզում զբաղեմ իմ ուղեղիս տանջելով, որպեսի այդ հակահայկական, հակապետական զրույցներն այն։ Ես մենակ մի բան գիտեմ, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը ինքը ծնունդ է Արցախյան շարժման։ Հայաստանի երրորդ հանրապետությունը ծնունդ է Արցախյան շարժման։ Եվ իրավունք չունենք մենք այդ կարմիրը, ինչքան էլ դժվար չլինի։ Իսկ ինչ անել, որ կանխվի։ Հայերացնել Նիկոլ Փաշինյանին։ Ոնց, չի գիտեմ։ Պետք է միավորվել, պետք է այսպես, պետք է հասկանալ։ Այն մարդ, ես ես պաշտոնապես հայտարարում եմ, որ Նիկոլի ռեյտինգը պատմական մինիմումի է։ Մնում է այդ ընդդիմադար հատվածը, միավորվի հանուն գաղափարի, հանուն Հայաստանի ու Արցախի փրկության գաղափարի։ Ընդդեմ Նիկոլին արդեն բավարար է։ Երբ է, ես չեմ ասողը, ավարտեմ էլ, ես ես թեման ավարտեմ, տեսեք, ինքը չի էլ թաքցնում, որ ասում եք այսօրվա, իրանք չեն թաքցնում, իրանք ոչ մի բան չեն թաքցնում, Գերմանիան դրա ելույթը նայեցիք, ես էլ ներվերջում էի, բայց ստիպված նայեց էլի, հասկանում եք, դա նույնիսկ քաղաքական օպոնենտներին, հակառակորդներին, դու կարող ես չսիրել, կարող ես, ոնց ասեմ էլի, չկիսել իր կարծիքները, դա նորմալ է, բայց երբ որ դու քաղաքական օպոնենտի մեջ չես տեսնում դրամաբանություն, գրագիտություն, հասկանում եք, պետք է հարգանքի արժանի լինի էլի, ես չգիտեմ, ես որեն լուրջ մարդիկ Գերմանիա, որ լսում էին դրա, այն որ կանում ասում ապակրիշկեն թռավ մռավ բան, դուք պատկերացնում եք, ասեք Կոնրադ Ադենաուերը դարդար խոսքի բան, ասել ինձ առաջ ես եմ ինչ աեղել, կամ, չգիտեմ, Միտերանը գան, ասել ես, Միտերանը դարդար Ֆրանսիայի նախագահ, ասել ես ինչ անեմ, սա Շարլ դե Գոլն է մեղավոր, Շոլցն էլ գա, ասել ես ինչ անեմ, սա Մերկելն է մեղավոր, Մակրոնն էլ ասի, այդ ցավակ տանեմ, ես Սարկոզին ու Հոլանդը պետության մաման հենց են լացասել, բայց ես ինչ անեմ, Բայդենն էլ գաս ապտիցի բանի վրա, չնայած Բայդենի մոտ բեկ բեկ նում ավոգցում ենք, ինքը չէ, բայց դիմակիցները, դա հասկանում եք, դա անլրջություն է, բայց դա աշխատում, ասեմ, ես սրան պատասխան եմ, այն որ կանոնում ասում է, դե նստեցի մեքենա, մեկ էլ պակրիշկը դրուք թռավ, նախ դու նստել ես Սարկի մեքենա, Պաբեդա մեքենա, բայց Սարկել ես թուրքական սամակատ այդ մեքենան, Պաբեդա հաղթանակած մեքենան սարքել ես թուրքական սամակատ։ Երկրորդը, երբ որ դու դարձել ես, ուզեցել ես դառնաս վարչապետ, պարոն Փաշինյան, ապրիլի 30-ին մեր հետ հանդիպմանը հրապարակային ուղի եթեր գնացել է, մենք ես հարցերով ապացուցեցինք, վերջում ես եմ ասել, որ Ղախպեր ջան, երկրի ղեկավար դառնալը, Ղարաբաղյան բանակցություններ վարելը, երկրի անվտանգությունը տնորինելը, ղեկավարելը, պետության գերագույն գլխավոր լինելը հանակ մասխարություն չի, հետի քո խելքի բանը չի, դա միտինգ չի, որ երկու ապտեց գորակ, մորակ, ճվճվակ, բան մարդ հավաքի, դուք հասկանում եք, ես մարդ արդեն 5 տարի է, վարչապետ է, բայց դեռ ընդդիմադիրի հոգեբանությամբ, ընդդիմությունն է, չէ միշտ քննադատում, ընդդիմությունն է, չէ միշտ բոլորին մեղադրում, ես մարդը 5 տարի է, վարչապետ է, մեղավոր է մանգալի, դա հասկանում եք, դա աննորմալ երևույթ է, ինքը դեռ չի հասկացել ենթագիտակցաբար, որ ինքը երկրի վարչապետը, դրա համար կասկի վրա գրում է ՀՀ վարչապետ, որ չմոռանա, որ ինքը ոչ թե բանա, ընդդիմադիր է, ոչ թե ամբոխավար է, ես երկրի գործադիրի ղեկավարն է, դա ոնց կարելի է այդպես բան ասել, լավ, ինքը չի եկել ու ասել, ինչ պետք է անել կբանակցեմ,
Նախկինը թողեն քանգից, լավնա, վատնա, արդեն էլ բանավեճի մեջ չեմ ուզում մտնել։ Չնայած ես իրեն հոկտեմբերի 10-ին 2020 թվականին ուղիղ ասել եմ, որ նախկին իշխանությունը քեզ փոխանցել է երկու հայկական պետություն 42,000 քառակուսի կիլոմետրով։ Հզոր բանակ, որի մասին դու ես խոսել, կայացած պետական համակարգ, որի մասին դու ես խոսել, տեսնենք դու ինչ կհանձնես, կփոխանցես քո հաջորդին։ Հələ որ մենակ ավերակներ ա փոխանցում ու փոքրացած Հայաստան ու Արցախ։ Նիկոլ Նեկելաստա, ես սկսում եմ իմ զրոյական կետից, ես գնամ Սերսաքսյանի կետին ցեջ, իմ զրոյական կետից եմ սկսում, կամ էլ ասել Ալիևը կառուցողական ա, ճիշտ է, կամ էլ ասել ինչ պետք է անել կբանակցեմ, գնացել ասել Արցախ Հայաստանը եւ վերջ, ուլտիմատումը ներկայացել Միսկի խմբի համանախագաներին, եկե ժողովրդի խաբել ասել խաղաղության դարաշրջան, կամ էլ ասել Լաչինը հանձնենք, որ միջանց չուզեն, բայց բերել ա պատերազմ երկրորդ, կամ էլ ասել Գորիս Կապանը հանձնենք, որ միջանց չուզեն, դրանից հետո 150 քառակուսի կիլոմետրին Հայաստան մտել։ Ինչ կապ ունի նախկինը լավ ա եղել, նախկինը վատ ա եղել, ինչ կապ ունի դա էլի։ Կամ ինչպես կարելի ա, էս է երկրորդ անգամ ա, քեզ պաս են տալիս, սեպտեմբերի 8-ին Վլադիվաստոկում Պուտինը պաստվեց, խոսում էր Ղրիմի ինքնորոշման իրավունքի մասին, ինչ կարևոր է ինքնորոշման իրավունքը, ինքը ընդեղ Արցախ ինքնորոշումից չի խոսում։ Վերջերս էլ Գերմանիայի կանցլեր Շոլցը Արցախի հարցի վերաբերյալ խոսում է ինքնորոշման իրավունքից, դրանից հետո էս մարդը լավ է Ղարաբաղի հայերի իրավունքներ, լավ է հրաժարվում է, ոնց ա լինում, կամ ասում ա դե 30 տարի էր բանակցությունները, բան ինչ 30 տարի մենք հաղթած ենք եղել, ինչ-որ մեկի մոտ կասկած ա եղել, բա որ հաղթած չեն, դե թող հիմա էլ գնա էլի, Սերժից հետո ինքը Շուշիում պարում էր, դե թող Նիկոլի վաղ գնա Շուշիում պարի, Սերժի ժամանակ Ալիևը լացում էր 2016-ի հոկտեմբերի 7-ին ու ասում էր, որ միջազգային հանրությունը ճնշում է իրեն, որպեսզի ճանաչի Արցախի անկախությունը, այսօր Ալիևը Մյունխենում միջազգային հանրության մոտ իրան նսեմացնում, ասում է դու կապիտուլյանտ ես, ժողովուրդը դեռ քո կապիտուլյացիան վավերացրել ա, լավ էդի դա չեն կարող հասկանանք այդ տարբերությունը, եւ ես ուզում եմ ուղղեմ խոսքս այն մեր քաղաքական իբր թե գործիչներին, փորձագետներին, ովքեր համ Նիկոլին են քննադատում, համ ձեր հետ նախկիններին, տղեք տենց չի լինում, չի կարելի Շուշին ազատագրողներին, Արցախը պահողներին, բանակցություններում Ադրբեջանին հաղթողներին եւ Արցախը տվողին, Հայաստանի 150 քառակուսի կիլոմետրը տվողին ու Արցախը մենակ թողողին նույն նշանի վրա դնենք, արդար չի, ազնիվ չի, հասկանում եմ, որ կարողա ձեր համար ուզում եք ճամփա հարթեք կամ հազնարական եք կատարում, բայց դες չի լինում, ուզեք, չուզեք, դուրները գա, դուրները չգա, նախկին իշխանությունները այնքան մեղքեր ունեն, այնքան, իզնից սկսած, բայց անվտանգային ու արտաքին քաղաքական առումով բերեք հավասարության նշան դնեք, նախկինի ժամանակ 2016-ին պատերազմ եղել, հաղթել ենք, ասմած զենք, Նիկոլի բերած զենքն ինչ ա եղել, ժողովուրդ ջան, մի հատ ինքնաթիռ ա վեր առած բայգալով կեքի, հիմա ախպեջ ա, որ դու պատրաշքի տեղը բան ես բերում, չգիտեմ ինչ ես բերում, ով ա մեղավոր, իսկ եթե մենք պտի շահունակ այդ կուտը ուտենք, մի օր անվադողը տեղը չի, մի օր զապաշ չկա, մի օր ռուն են ձեռիս տարել, մի օր ես բա ինչ անի մեխեշ Նիկոլը, մի օր պերաշկուս խոսանք, մի օր չգիտեմ ինչից խոսանք բագրիշկից, գործը տեղից չի շարժվելու, շատ վտանգավոր փուլում ենք 30 տարվա մեջ, նույնիսկ Արցախի համար ամենավճռական պահերին 92-93 թվականը, երբ որ Արցախի տարածքը ավելի շատ էին Ադրբեջանի վերահսկողության տակ, այն ժամանակ ինտեգրացիայի մասին խոսք չի եղել, այն ժամանակ չի եղել խոսք ոչ Հայաստանում, ոչ այստեղ, Արցախի համար ամենադժվարին պահին 92-ի հուլիսին Հայաստանի գերագույն խորհուրդը որոշում է ընդունել, ըստ որի որևէ մեկը, որևէ պաշտոնյա իրավունք չունի ստորագրել փաստաթուղթ, որտեղ Արցախը կարող է դիտարկվել Ադրբեջանի կազմում, ամենա վտանգավոր ժամանակաշրջանում, ժողովուրդ ջան, լավ մենք էս ինչ ենք անում, մենք հասարակություն ենք, հանրություն ենք, ազգ ենք, թե չէ,
Կրկնում եմ, հասկանում եմ, որ դեմներս Թուրքիայա, դեմներս Ադրբեջանա, բայց ինչ հրաժարվենք, մենք մեր սրբություններից, մեր պայքարից հրաժարվենք, ասպետ շանս չկա, շանս կա, շանս ինչքան Նիկոլը մնաց, շանսը մեռնելու է, Նիկոլ, մի կոմից, մյուս կոմից, Հայաստանը և Արցախի կործանում հումանիշներ են գալու, ես անձնապես որևէ մեկի հետ խնդիր չունեմ, ծախսում ես քաղաքականության մասին. Կա Արցախ, կլինի Հայաստան, չկա Արցախ, չլինելու Հայաստան. Արցախը վերահասնելու Բիզնտիմ Ղարաբաղի, Հայաստանն էլ վերահասնելու Թուրքական Էրմենիստանին.